Վստահաբար լսել եք, որ մարդը ի զորույ է օգտագործել ուղեղի կարողության առավելագույնը 10%-ը։ Իսկ եթե մենք կարողանայինք ավելին, իրական են արդյոք գերմարտկային կարողությունները, օրինակ ճանապարհորդություն ժամանակի մեջ։ Գիտնականները շարունակում են պնդել, որ եթե մենք ավելի շատ գիտելիքներ ունենայինք մեր շրջապատող աշխարհի ու տիեզերքի մասին, շատ խնդիրներ վաղուց լուծված կլինեին։ 1890-ականներին Հարվարդի համալսարանի պրոֆեսորներից մեկը հայտարարել է, որ մարդիկ իրենց պոտենցիալը չեն կարողանում ամբողջությամբ օգտագործել։ Այդ գաղափարը հատկապես Միացյալ Նահանգներում մեծ թափ հավաքեց 20-րդ դարասկզբին։ Եվ արդեն 1920-ականներին ամերիկացիները ինքնակատարելագործվելու ուղղությամբ սկսեցին հետազոտություններ անել։ Ուղեղի 10%-ը օգտագործելու մասին տեսությունը 20-րդ դարակեսին հերքվեց, նշելով, թե մենք կարող ենք ցանկացած պահի 100%-ով օգտագործել մեր ուղեղի հնարավորությունները։ Պարզապես պետք է ձգտել դրան։ Իրականում ուղեղի աշխատանքի ծանրաբեռնվածության մեծացումը կարող է հանգեցնել ինչպես դրական, այնպես էլ բացասական հետևանքների։ Պատկերացրեք, դուք սկսում եք օգտագործել 6-րդ զգայարանը։ Ենթագիտակցությունը դառնում է գիտակցության մաս։ Դուք կարողանում եք ճշգրտորեն տեսնել անցյալը և գուշակել ապագան։ Դրանք մեր ուղեղի իրական կարողությունների մաս են կազմում, որոնք օգտագործող մի շարք մարդիկ համարվում են վերերկրային կարողությունների տերեր, այնինչ նրանք ընդամենը կարողանում են ուղեղի հնարավորությունները գործի դնել։ Եթե մենք իրականում կարողանանք ամբողջությամբ օգտագործել ուղեղի կարողությունն ու տիրապետել գործնականում անսահման տեղեկությունների, շատ արագ կհասնենք նրան, որ գտնենք անմահության գաղտնիքը, ինչը բնականաբար մոլորակը կհանգեցնի քաոսի։ Մարդու ուղեղի կարողությունների իրական ծավալը մինչև այժմ հայտնի չէ։ Որոշ հետազոտություններ հանգել են նրան, որ այն կազմում է մոտ 2.5 պետաբայթ։ Այլ կերպ ասած, դա հավասար է 300 տարվա բոլոր իրադարձությունները տեսանյութերի տեսքով պարունակող համակարգչի։ Ուղեղի կարողություններն ամբողջությամբ օգտագործող մարդը ինքն է վերածվում համակարգչի՝ առանց զգացմունքների, զերծ վախի, հուզմունքի, զայրույթի, ուրախության զգացողություններից։ Հետևաբար, մարդը ի զորու է օգտագործել իր ուղեղի հնարավորությունների այն ծավալը, ինչ տրվել է նրանի ծնե։ Լինում են հանճարներ, որոնք ավելի ընդունակություն են ունենում, սակայն այդպիսի մարդիկ շատ փոքր տոկոս են կազմում, իսկ մոլորակի մարդկանց մեծամասնությունը հենց 10%-ի սահմանաչափով էլ բավարարվում է, դեմ չգնալով ֆիզիկայի և բնության օրենքներին։